6-7 կիլոմետր հեռավորության մեզանից։ Թուրքիայի սահմանակից անիպեմզայի մեղուները առատորեն օգտվում են Ախուրյան գետի հակառակ թուրքական ափին աճող ծաղիկների նեկտարից։ Մեղուները մեր անցնում են Արփաչայի գետը, Ախուրյան, այսինքն նտեղից նեկտար են բերում մեր համար, մենք օգտվում ենք գետից, Թուրքիայից։ Ախուրյան գետի ջրերից էլ են օգտվում սահմանակից անիպեմզայի բնակիչները։ Այստեղ ամեն օր ուշադիր հետևում են, թե ինչպես են թուրքերը նոր գյուղեր կառուցում սահմանից այն կողմ։ Թաքուն գործեր են կատարում, այդտեղ վիշկա են դրել, մեզ հայտնի չէ էլի, թե ինչ են անում, բայց թե անընդհատ աշխատում են, իրանց մեքենաները գալիս գնում են։ Դոնարան չի վստահում թուրքերին, բայց կարծում է, որ եթե սահմանը բացվի, առևտուր կլինի, ինքն ու համագյուղացիները լավ կապրեն։ Սայն ենք տալիս, խոսում ենք իրանք էլ, մենք էլ, բայց թե չենք հասկանում իրար։ Սահմանամերձ Մարքարայում ապրող Աղվանն էլ է լավատես, հույս ունի, որ Հայաստանի իշխանության Թուրքիա ուղարկած 100-ավոր տոննա օգնությունը իրավիճակ կփոխի, Էրդողանը ավելի բարեհաճ կլինի հայ ժողովրդի հանդեպ։ Ես եմ մտածում, կարող է ինքը իր մեջը մտածի, որ ես մարդիկ օգնել եմ, երևի հիմա փոշմն են։ Թուրքերը երբեք չեն փոխելու հայատյաց քաղաքականությունը, նավատես չէ խորհրդարանի Հայաստան խմբակցության տնտեսագետ պատգամավոր Արթուր Խաչատրյանը, պնդում է, մեր հարևանը հստակ խնդիր ունի տնտեսապես կլանել Հայաստանը, մեր տնտեսությունը թուրքական տնտեսական էքսպանսիայից պաշտպանելու մասին պետք է մտածեն օրվա իշխանությունները։ Մեր մտածումը այլ պետք է լինի, այսինքն հա Թուրքիա դիվանագիտական հարաբերություններ հաստատել, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է մոռանանք մեր շահերը։ Ընդդիմադիր պատգամավորը Էկոնոմիկայի նախարարություն հարցում է ուղարկել, թե ինչպես կանդրադառնան հայ-թուրքական սահմանի հնարավոր բացումը Հայաստանի տնտեսության վրա։ Նախարարությունը վստահեցրել է, թե դրական, իր պատասխանում հղում անելով Համաշխարհային բանկի 22 տարվա վաղեմության ուսումնասիրությանը։ Դա իհարկե աբսուրդ է, այս իշխանությունները նման հաշվարկներ չունեն, ուղղակի քաղաքական դիվիդենդներ հավաքելու համար խոսում են բարեկեցության մասին։ Պատգամավորը հիշեցնում է 44-օրյա պատերազմից հետո 2021-ի հունվարին 1 տարով արգելվեց թուրքական ապրանքների ներմուծումը Հայաստան, և դա ըստ Խաչատրյանի հնարավորություն տվեց Հայաստանի տնտեսությանը շնչել տեղական արդյունաբերության բազմաթիվ ոլորտներում շարժ նկատվեց, հատկապես տեքստիլ և քիմիական արդյունաբերությունները ավելացրին ծավալները։ Թուրքիայից հետ առևտուր չունենալը ավելի դրական է ազդել մեր տնտեսության վրա, հիմա որ բացենք, ազդեցությունը շատ ավելի բացասական է լինելու։ Ընդդիմադիր պատգամավորի խոսքով հայ-թուրքական սահմանի հնարավոր բացմամբ ոգևորված քաղաքական պատասխանատուները պետք է մի լավ ծանր ու թեթև անեն։ Անհրաժեշտ է կարգավորել ներմուծող ապրանքների ծավալները, հատկապես գյուղատնտեսական շուկան պետք է ապահովագրել թուրքական էժան լոլիկի գրոհից։ Այսօր այս իշխանությունները, որ ձեռքերը լվացել են տնտեսական կառավարումից և ձեռնարկությունային օգնությունից, պետք է շատ ավելի ակտիվ քաղաքականություն վարեն և ելի եմ ասում աջակցություն տրամադրեն հայկական ձեռնարկություններին գյուղատնտեսությանը, գյուղատնտեսական վերամշակմանը, տեքստիլ և այլ արդյունաբերություններին, որպեսզի կարողանան դիմակայել թուրքական հնարավոր էքսպանսիային։ Իսկ էքսպանսիայի վտանգը մեծ է, ըստ տնտեսագետ պատգամավորի, թուրքական իշխանությունը ամեն տարի մոտ 30% դոտացիա է տալիս գյուղատնտեսությանը, մինչդեռ Հայաստանում գյուղատնտեսությունը տարեց տարի անկում է ապրում։ Կարնե Մանգասարյան, Ալբերտ Սերոփյան, Արաքել Օհանյան և Նորա Շարբաթյան, Հայլուր։